սապելի լրացումի պես, կողոսկրի պես ինձ հարազատ, դրախտի հողից, դու եկար, եկար վերջապես, ու հիմա ամեն ինչ շարունակաբար վերադառնում է դրախտը նորից։ Բարերի մեջ լռություն կա, լռության մեջ բարեր, տուր ինձ ձայնը այն լռության, որ լսում է լռությունը քո լռության։ Բացվել էր օրը շուրթերին աղոտք, ձերքերին կարոտ, ո ինչ քնքշության բերնակ ես սպասում, ասես փնջել էր տիեզերքներից հրաշք ծաղիկներ, որ ծնկի սիրո խոստովանության բարերով լույսի։